Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քո ժողովրդի դեմ այդքան ոստիկան հանելու պատճառով նաև այդ տղեկն են մեղք, փչացրել եք մինչև վերջ, փչացրել եք, թող եք խոստացել, ինչ եք խոստացել, են մի հատ սերժանտ էլ կա մեջները, Արամ Հովանիսյան անունով, սերժանտ, ավելի ճիշտ ենթասպա երևի, սերժանտ էլ չեմ, նոր ճամփամարդ, մեծ փորով, ճանով, տեսել եք, տենց օրինակելի ոստիկանապետը, ինչը, դա ինչը, պաշտոնն ինչ է այդ մարդու, հա, ենթասպա էլ չի, ավակ ենթասպա էլ չի, ուրեմն մեծ փորով, ճանով, կոլոտ, տեսել եք, դա ներկայացնում է ոստիկանություն, աշխարհում նման տիպով ոստիկանապետ գոյություն չունի, զինվորները ինչ պիտի սովորեն քեզնից, քո ֆիզիկական ներկայությունը արդեն ասում է ամեն բանի մասին, խոսում է թե ինչքան խաշլամա ես կերել, ինչքան գառու ու խոս ես կերել, ինչ ասես կերել ես, հիմա էլ եկել ես դարձել ինձ ասում ես տեր հայր, ցուցարարներին ասում ես լակոտ, հայելի պայի մոտդ, և եթե ասելիք էլ ունես փողոցներում եմ, ես հիմա կողքովը տանցել եմ, մի բառ շշնջայիր, չես կարող, որովհետև դու էլ չես կարող, քո տերերն էլ չեն կարող, եւ մնացածն էլ հետդ չեն կարող, եւ վստակ ասում եմ, դա բացարձակ ոչ ոք մեզանից որևէ մեկին ոչ կարող է վախեցնել, ոչ կալանքով, ոչ նեղությամբ, ինչ ուզում եք արեք, դուք վերջացել եք, վերջացել եք բնույթով, ուղեղների մեջ ձեր սրտերի մեջ վերջացած եք, ուրիշ բան չկա, դուք ծառա եք ուղղակի, ծառա, ոչ թե ծառայող, ոչ պետությանն եք ծառայում, ոչ հասարակությանն եք ծառայում, դո նույնիսկ ձեր տներին ու ընտանիքներին չեք ծառայում, վատություն եք անում այդ մարդկանց, ինձ հասցրեցիք, որ ես վիճակից խոսեմ, մինչև հիմա շատ հանդարտ խոսում էի, լավ արեցիք, որ հասցրեցիք, առավոտյան ուղղակի չթողեցին, անկեղծ եմ ասում, գրկել տարել են մի կողմ, որպեսզի ձեզ են շատ ձեր սիրած սպեց օպերացիան կիրառվեր ձեր նկատմամբ, որ իմանաք, որ ձեզնից ավելի մտածող կա այս կյանքում, բոլոր իմաստներով, ասել եմ, փողոց եք ուզում, փողոցով կխոսենք, ուրիշ ձև եք ուզում, ուրիշ ձև կխոսենք, բայց այս մարդը գնալու է, չի մնալու, անշուշտ իր ուզածը գնդակահարությունն է, մենք գնդակահարություն պետք չունենք ասել, և այո, այս ժամին, այս վարկյանին, այսքան ժողովուրդ դեռ ինչքան էլ շատերը կան, ճամպեքին, մարդիկ, ազդանշաններով, ամեն ինչով մասնակից են, են Արմինեն քիչ առաջ ասում, լոլիկներով, մոլիկներով, նայեք, դուք եք թելադրել այդ խաղի կանոնները, դուք թելադրել եք, դուք էլ կստանաք, խնդիր չկա, մենք ոստիկանների հետ խնդիր չունենք, բայց դուք եք այդպես ուզում լինի, հարց չկա, էլ եմ ասում, ոստիկանական զորքերի հետ խնդիր չունենք, բոլոր նրանց հետ, ովքեր իրենց կարգին են պահում, բոլոր նրանց հետ, ովքեր մտածում են, որ մի վարկյան մտածում են, որ իրենք հայրենիք ունեն, բոլոր նրանց հետ, ովքեր այդ իրավիճակում նույնիսկ չեն ուզում ոչ մի բան անել, ստիպած կողքից նայողների համար ինչ-որ իմիտացիա են անում, և հակառակ, ագրեսիվ են, գիտեք որ ժամանակ, լրագրողներ, դուք էլ եք օգնում կարծեմ, և նկար, այո, նկարահանումների ժամանակ ագրեսիվ են, երևի պրեմիա կա ստանալու, այսօր շատ մեր ժողովրդից կա ձերբակալվածների մեջ են, բերման ենթարկվածների մեջ են, բժիշկ, արվեստագետ, այս ակտիվիստներ, պատգամավոր, հաշվապահ, ինչ ասեմ, քաղաքական գործիչ, պատգամավոր, համե, սպորտսմեններ, ուսուցիչներ, այս մարդկանցը ենթարկել բերման, մարդիկ, որոնք ամեն ինչ էլ ունեն, վաստակել ունեն, անուն էլ ունեն, ոչ նոր են ստեղծելու, ձերպես կենսագրություն չունեցող մարդիկ չեն, ամեն ինչով հաստատված մարդիկ են, բա հարց չեք տալիս, ինչի են փողոցում, դեռ ես ինչպես ասում են գրողի ծոցը, բա դու, բա ես մարդիկ, ահավասիկ, աստված մեզ հետ է և օրհնյալ է մեր ուղին, և կհաղթենք որքան էլ նենգ է թշնամին, բայց թշնամին տնից է, ժողովուրդ, սա է խնդիրը, խնդիրը սա է, ամենամեծ խնդիրը սա է, ավի քեզ էլ բարի գալուստ, իմացա տարել են,
Լիքը մեքենաներ կան, ժողովուրդ ջան, մեքենաներ կան Տուգանային հրապարակներ, եւ չգիտեն ինչ անեն այդ մեկ, երբ էսեմ վաճառել բյուջե լցնել իրենց խելքով, որ գոնե հասցնեն մեր հաշվի պարգև վաճառ նորից վճարել։ Կապ չունի, մարդիկ դուրս են գալիս քիչ առաջ ներքևը, փողոցները ես շփոթում եմ ճիշտ ասած, ուրեմն Ամիրյանով, Ամիրյանով չէ, Աբովյանով բարձրանալուց մարդը ուղակի եկա, մեքենան անջատես, թողես փողոց մեջտեղի գնաց, ուղակի ոչ մեր շարքերից էր, ոչ էլ ոչինչ, վարում էր մեքենան այդ փողոցով, անջատեց ու գնաց։ Եվ այսպես է լինել, մարդիկ ճշմարտության համար պայքարի մեջ ոչ մի քայլ ետ դնելիք չունեն։ Երկրորդ, մեզ նաև մեղադրում են, ուզում եմ սրանք էլ ասեմ, անցնեմ վրայից բավականը, մեզ մեղադրում են, որ զոհեր են եղել և դուք չեք ամաչում, երաշտություն եք միացրել։ Մենք շատ ամոթ ունենք, ամաչում ենք շատ, ամաչում ենք, որ նախ դուք եք ղեկավարը։ 44-օրյա մեր հայրենական պատերազմի շարունակության մեջ ենք, չի վերջացել, բայց զուտ թվագրական առումով մեր մասնակից տղաների, հերոսների, մարմինները տոպրակների մեջ, զոհերի մասն եք դուք խոսում, տոպրակների մեջ, տոպրակների մեջ, հիվանդանոցի չգիտեմ որ անկյուններում թափած էին, դուք եք արել դա, դուք, ուղղակի ուրիշ ոչ ոք, էլ չեմ ասում, ածխացած մեր տղաներին ազատ գյուղում, ես սա այսօր առաջինա երեք եմ ասել, այսօր կրկնել եմ առաջին անգամ, ես շատ ինձ զուսպ եմ պահել մինչև հիմա, բայց այլևս տեղ չկա, ինչ կա իմանալու եք ժողովուրդ, ինչ կա, ինչի հետ կապված որ խնդիր կա, իմանալու եք բոլորը, մեր տղաները ածխացրեցին, մոխրացրեցին իրենց պատասխանատվության ներքո, մի հատ նիհար գեր դարձած նախարար կա, որ կոչվում է պաշտպանության նախարար, գեներալ, չգիտեմ ինչ, այո, ուսուցիչ, ուսուցիչ լինելը բաց չի, բայց չգիտեմ դասարանում ինչ է դասավանդել, այդ էլ կարևոր չի, ուրեմն դա այն մարդն է, որ այսօր մեզ ասում են քաղաքականությամբ եք զբաղվում, ինքն է եկել ինձ խնդրել, որպեսզի իմ քայլը դաշինքով ես ընտրությունների մասնակցեմ, երկերեսանությունը թե չէ, միանշանակ, ուրեմն երկրորդ, մեր տղաները ածխացած հունվարի 19-ին 2023 թվական ամբողջ մեր շրջանից երկու հոգի ունենք, մեկը Աչաջրից Պավլիկը և մեկը Դիլիջանից Տիգրանը, ուրեմն ամսի 19-ին դեպքը տեղ ունես, ամբողջ գիշեր իրենք առավոտյան ոչ գնացել են, ոչ տեսել են, ժամը 11-ին կառավարության նիստի նախարարը ներկա զեկուցումը, կամ չի զեկուցում, ինչ այն չգիտեմ, երկրի ղեկավար, կառավարության ղեկավարն էլ նստած արդեն վերդիկտ է տալիս, թե ինչը տեղի ունեցել, այսինքն ճնշում իրավապահ համակարգի վրա, որ ես ճամփով կգնաք, ուրիշ բան չասեք, հիմա ես չեմ ուզում մանրամասնությունների մեջ մտնեմ, բարոյական մասն եմ ասել, ամսի 19-ին տեղի է ունեցել դա, այդ ողբերգական դեպքը, իրենց պատասխանատվության ներքո, ոչ ես եմ կացարան կառուցել, ոչ էլ ձեզանից որևէ մեկը, ոչ ինձ են եկել այդ տղաները ծառայելու, ոչ էլ ձեզանից որևէ մեկին, հայրենիքին են ծառայելու կոչված եղել, և պրոֆեսիոնալ բարձր մակարդակի տղաներ, երիտասարդներ, և ինչ տեղի ունեցավ, ածխացան, մոխրացան իրենց պատճառով դարձյալ, ամսի 19-ին այդ դեպքը տեղի ունեցավ, օրերը կարող է շփոթեմ, բայց երկու օր առաջ ուղարկավորությունից, և դեռ մարմինները ստուգում էին և այլն նույնականացնում էին, որ բերեն, ընտանիքները ողբերգության մեջ բնականաբար, երկու օր առաջ ուղարկավորությունից, ես եմ ուղարկավորել, և օքեանգիստը, և ուղարկավորությունը, երկու տղաներին էլ, երկու ընտանիքներ հետ էլ ապրել եմ ու ապրում եմ, ուրեմն երկու օր առաջ Տավուշում Պարեկային ծառայության հիմնադրում են ասում, ինչ են ասում, ինչ, բացումը, այդ տողանք է, տողանց են անում, չէ շարվում, երդում են տալիս, պատիվ են առնում, այդ դեպքն էլ, այդ միջոցառումն են արել, երկու օր առաջ, ուղարկավորությունից, դեպքը արձանագրված, ընտանիքները ողբերգության մեջ, արել են իջևանումը, դա
Եվ նույն գիշերը Վահե Ղազարյանին ոստիկանապետի եղբոր ռեստորանում կերել, խմել, ուրախացել են։ Ընդամենը մի քանի կիլոմետրի վրա ողբերգություն ապրող ընտանիքը, իրենց պատճառով ածխացած երեխայի ընտանիքը այնտեղ։ Հիմա սա սա ի՞նչ է սա։ Մենք ենք զոհերին անտեսում ու առամարում, թե ձեր ենթակայության խնամքին անձնված տղաների կյանքը ածուխ դարձնելով, մոխրացնելով, ընտանիքներին ողբերգության մատնելով, դրանից հետո քեֆ ուրախություն անելով։ Հիմա դե ասեք, ուր է սրա բարոյականությունը։ Հետևաբար խելոք պահեք ձեզ, ընդհանրապես այդ ձեր օրգանեք, միջօրգանեք, լրատվական միջոցեք, ինչ եք, չգիտեմ, ինչ որ եք, ինչ որ կուզեք ասեք, կստանաք հարյուրապատիկ ավելի։ Եվ դուք էլ լրատվամիջոցներ են դրանք, ինչ են, կոչվում են այդպես, կայքեր են, աներես, անդեմ, անդիմագից, անինքնություն մարդիկ, ուղղակի փողով վճարված, հավաքված մարդիկ, որոնք ծառայում են օլիգարխների, որոնք ծառայում են այս մարդկանց ընտանիքներին, իրենց կանանց, իրենց դեմքով էլ հանդես չեն գալիս, ոչ ինքնություն ունեն, ոչ ասելիք ունեն, ոչ էլ չասելիք, ուղղակի բարբաջում են, որ փող ստանան։ Եվ ասում եմ, յուրաքանչյուր ձեր ասացին հարյուրապատիկ պատասխան եք ստանալ ձեր տերերով հանդերձ, ուղղակի, եւ բավական է, բավական։ Իսկ ենթասպայեն էլ կասեք, որևէ մեկին լակոտ ասելուց առաջ թող մի հատ մեծ հայելի վերցնի պահի դիմացը, որ բավարարել, բոյ-բոյ կբռնի, կարծում եմ այդ չափի հայելի պետք էլ չի, որ